Դուք դեռ լուրջ եք վերաբերվում ՀՀԿ-ի ասածներին։ Ես զարմանում եմ, որ մինչ այս պահը դուք դեռ շարունակում եք ՀՀԿ-ի ասածներին լուրջ վերաբերվել եւ մեզ հարցեր տալ հղում կատարելով ՀՀԿ-ին։ Խնդրում եմ եկեք հղում չկապեմ։ Ու՞մ եք ուժ վերաբերվում եք դեպքում այս քաղաքական ուժը։ Ասեմ ու՞մ եմ վերաբերվում։ Այն կարծիքներին, որոնց որտեղից որ ես արձագանքներ եմ ստանում մեր ցուցակի հետ կապված, որոնք ներկայացնում են հանրության լայն շրջանակներ, հա՞։ ՀՀԿ-ն չի ներկայացնում հանրության լայն շրջանակ։ ՀՀԿ-ն ներկայացնում է իրենց ներկուսակցական կարծիքը։ Նիկոլ Փաշինյանն ասել է, որ անակնկալներ են սպասում Քարոզարշավի ընթացքում, Դավիթ Շահնազարյանը դրան արձագանքել է ասելով, որ անակնկալներ իրականում ձեզ են սպասում եւ հաջորդ քաղաքական դրահավաճկոնները պատրաստվեք դրան։ Մենք պատրաստ ենք բոլոր անակնկալներին եւ հարգ եղած դեպքում մենք կմատուցենք մեր անակնկալները։ Մի հարց է, ՀՀԿ-ից ընդդում եմ, որ այս իշխանությունների օրոք սեռական փոքրամասնությունները եւ աղանդավորները գլուխ են բարձրացրել, համաձայն եք դրա հետ։ Մենք շարունակում ենք խոսել ՀՀԿ-ի ընդդումներից։ Իհարկե համաձայն չեմ, հենց նոր քիչ առաջ ՀՀԿ-ն տապալեց իմ օրինագիծը, որը կարկել էր տոտալիզատորների գովազդը Հայաստանի տարածքում, ՀՀԿ-ն տապալեց այդ օրինագիծը, եւ հետո սկսեց խոսել ՎԵԱՓԱՌ-ին, այսպես անվտանգություն տրամադրելու այդ օրենքի շրջանակում, սկսեց ասել, որ կարծեմ հայտարարություն եղավ, որ իսկական քրիստոնյան պետք է կողմ քվյարկի այս օրենքին։ Ես չեմ տեսնում որևէ տրամաբանություն քրիստոնեությունը կապել որևիցե քրիստոնյա մարդուն, հա, կապել որևէ օրենքի ընդունման կամ չընդունման հետ։ Բայց եթե Պարոն Հակոբյանը անվտանգության մասին խոսքդած ես չեմ ուզում չեր ասել։ Եկեք նորից են ասում։ Ես չեմ կարծում, որ եթե ես չեմ քվյարկում կամ դեմ եմ քվյարկում կաթողիկոսի անվտանգությանը, ուրեմն ես դեմ եմ այ առաքելական եկեղեցուն, ես քրիստոնյա չեմ կամ ինչ որ աղանդի եմ հարում, որովհետև Դավլիճից կարծիքներ հնչեցին, որ աղանդը դա ինչ մտածում է, ես չեմ ասում։ Ինչու է դեմ այդ օրինագծի, օրինագծի ինչու է։ Որովհետև ես կարծում եմ, այո, պետք է, եթե մտավախություն կա, ես ուղղակի զարմանում եմ, թե ինչու կաթողիկոսը չի ուզում դիմել իր անվտանգության համար։ Եթե կա այդպիսի խնդիր, կարող է դիմել։ Դուք այդպիսի խնդիր չեք տեսնում։ Իհարկե չեմ տեսնում։ Սասուն Միքայելյանն ասաց, որ եթե ՎԵՀԱՓԱՌ-ը չի կարողանում ժողովրդի մոտ դուրս գալ, դա իր ապրում։ Շարմազանովը դրան հակադարձեց ասելով, որ այդ դեպքում ստացվում է, որ վարչապետը նույնպես վախենում է ժողովրդի մոտ դուրս գալ։ Մենք նորից ենք գրում։ Մենք պետական պաշտպանությունը պահանջում։ Մենք չեմ, ես չեմ ուզում ուղղակի եկեղեցու շուրջ տեղի ունեցածը տանեմ անձնական դաշտ, հա։ Մենք եթե հավատում ենք եկեղեցուն, մենք եթե հայ առաքելական եկեղեցու անդամենք, այդ հավատքը կրող ենք, ուրեմն մենք հավատում ենք եկեղեցուն, թե այսօր մեր եկեղեցում գիտենք ինչ խնդիրներ կան, բոլորս ենք ծանոթ այդ խնդիրներին, եկեղեցու ներսում նկատի ունեմ ասելով, նույն քահանաների հետ կապված, հա, բայց ես երբեք դրանից իմ հավատքը չի նահանջել, ես շարունակել եմ հավատալ եկեղեցուն, Աստծուն, այնպես որ անձերի մեջ չի։ Պարոն Հակոբյան, ձեր օրինագիծը ինչու տապալվեց, ընդհանրապես դեպքում։ Ես իրոք չգիտեմ, որովհետև գոնե այն դեպքում, երբ որ Սամվել Ֆարմանյանի օրինագիծը չընդունվեց, հանրապետական կուսակցությունը պետք է ամեն ինչ աներ, որպեսզի իմ օրինագիծը ընդունվի։